ծաղկազարդ, ուրախության և ցնծության տոն։ Այսօր, ինչպես բոլոր եկեղեցիներն, այնպես էլ մայրաքաղաքի Սուրբ Աննան լեցուն էր հավատացյալներով և բազմաթիվ մանուկներով։ Հայր Զաքարյան այսօրը խորհրդանշաբար Քրիստոսի ժամանակաշրջանի հետ համեմատեց, ինչպես որ մանուկներն ու ծերերն էին օֆսաննա կանչելով, ձիթենու ճյուղերով դուրս ելել Քրիստոսին դիմավորելու, այնպես էլ այսօր 2000 տարի անց կրկին Քրիստոսին են դիմավորում և նրա իշխանությունը փառաբանում։ Բացենք մեր սրտերը նրա վարդապետության առաջ և մեր կյանքը լուսավորենք տիրոջով, որովհետև առանց Աստծո մեր կյանքը ունայն է և դատարկ է, և կարծում եմ, որ այսօրվա տոնի նաև խորհուրդն է դիմավորել Քրիստոսին, ապրել Քրիստոսով և ամենակարևորը երբեք չմոռանալ տիրոջը, որովհետև մենք շատ հաճախ հիշում ենք Աստուն այն ժամանակ, երբ որ փորձության մեջ ենք, երբ որ դժվարությունների մեջ ենք, բայց Աստված և Սուրբ Գիրքը մեզ պատգամում է ամեն ժամ մարդուն լինել և հիշել տիրոջը։ Սուրբ Աննայում տոնական պատարակը մատուցեց Զաքարյա Ծայրագույն վարդապետ Բաղումյանը։ Կրթենք, դաստիարակենք, պաշտպանենք ու սիրենք մեր մանուկներին, որպեսզի Աստծո օրհնությամբ և շնորհներով ընթանա յուրաքանչյուր փոքրիկի կյանքը։ Այս մաղթանքն այսօր հնչեց հայ առաքելական բոլոր եկեղեցիների խորաններից։ Պիտի մեր հավատքի մեջ փորձենք նմանվել երեխաներին, ոչ թե դառնանք մանկամիտ, այլ մանկանց նման ուղիղ միտք, ուղիղ հավատքի մեջ ուղիղ լինենք, այսինքն Աստծուն գնալու, Աստծուն հավատալու մեջ առանց նախապայմանների, առանց բայցերի, ոնց որ երեխաները պետք է մանկուց դաստիարակվեն այդ ոգով, որ պետք է այցելեն պատարակներին, մասնակցեն բոլոր արարողություններին, և իհարկե դա իրենց առողջ մտածելակերպ է տալիս, և իրենց կյանքը շատ հեշտ դասավորվում է Աստծո օրհնությունով։ Տոնական օրը պատարակից հետո էլ շարունակվեց։ Սուրբ Աննայի բակը զվարթ, գունեղ ու մանկաշատ մնաց մինչև երեկո։ Մերի Հովսեփյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։